Պատերազմական գործողությունների ժամանակ տուժած Տավուշի մարզի Այգեհովիտ և Վազաշեն համայնքների գյուղատնտեսական և արտադրական հնարավորությունները ներկայացնելու, գովազդելու, իսկ հետագայում գյուղատնտեսության և գյուղական տուրիզմի զարգացմանը նոր թափ հաղորդելու համար հունիսի 27-ին Այգեհովտում անցկացվեց գյուղմթերքի փառատոն։ Այն կազմակերպվել էր Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող կառուցողական երկխոսության հանձնառություն ծրագրի շրջանակներում իրականացվող նոր հնարավորություններ ականապատման պատճառով հողամասերի մեծ մասից զրկված բնակչության համար ենթադրամաշնորային ծրագրի շրջանակներում։ Ծրագիրն իրականացրել է Իջևան երիտասարդական դաշինք հասարակական կազմակերպությունը։ Առաջավոր գյուղատնտեսության զարգացմանը միտված դասընթացների շարք ենք նախատեսել, գինեգործություն, ճարագործություն, գյուղական տուրիզմի զարգացնելով համայնքներում մենք ակնկալում ենք գյուղմթերքների սպառման բարձրացումը արձանագրել, նաև ծրագրով նախատեսել ենք գյուղական տուրիզմը զարգացնելու համար տուր տեղեկատվական բուկլետների և տեսաերիզների պատրաստում երկու համայնքներում։ Սահմանամերձ գոտում կարծիք հնեցա, որ իրանք անտեսված են, իրանց մասին մտածողներ քիչ կան, իրանք խնդիրներ շատ ունեն, որոնք չի լուծվում տարիներով, բայց կարծում եմ, որ այս վերջի տարիներին կարծրատիպը վերանում է։ Այս ծրագրով նախատեսվում է Այգեհովիտ և Վազաշեն համայնքներում ոչ միայն զարգացնել գյուղական տուրիզմը, այլև վերականգնել ականապատված տարածքների սեփականատերերի շահերը։ Արցախյան պատերազմի հետևանքով սահմանամերձ գյուղերի 25-30% ականապատվել են, և այդ ականապատված տարածքների սեփականատերերի շահերի պաշտպանության վերաբերյալ մինչ օրս որևէ պետական մոտեցում չի արձանագրվել։ Փորձագիտական խումբը շուրջ 3 ամիս կատարել է աշխատանք, փորձագիտական կատարվել է ինֆորմացիայի լուրջ հավաքում, աշխատանքները կատարել է պաշտպանության նախարարության հետ, սահմանամերձ համայնքների համակապետարանների հետ։ Արդյունքում պատրաստված նախնական տարբերակը քննարկման է դրվել ազգային ժողովի տեղական ինքնակառավարման, տարածքային կառավարման, գյուղատնտեսության և բնապահպանության հարցերի հանձնաժողովում։ Հանձնաժողովն ընդունել է առաջարկությունները և առաջիկայում ազգային ժողովում նախատեսվող ոլորտային օրենսդրական փոփոխությունների ժամանակ կներառվեն նաև ծրագրի կողմից արված առաջարկությունները։ Առաջին անգամ իշխանության կողմից ընդունվեց, որ իրոք խախտվել են սեփականատերերի իրավունքները, որը հիմնականում անդրադառնալը դժվարացել է ֆինանսների սղության պատճառով։ Այս ծրագրի ավարտից հետո էլ առաջարկությունների փաթեթը նախագծած խումբը կշարունակի աշխատանքը ազգային ժողովի հանձնաժողովի աշխատանքային խմբի հետ, որ մոռացության չտրվեն մեր ներկայացված կետերը և գոնե հնարավորության սահմաններում այս տարածքի բնակիչների շահերի պաշտպանություն որոշակի առաջընթաց ունենանք։